Շնորհակալություն, Տիկին Բադալյան, դուք նշեցիք միայն պետական բժշկական հաստատությունների կողմից գնումների գործընթացի առանձնահատկությունները, նշելով, որ էժանգինն է հաղթում, պետքա ստեղ շեշտել, որ էժանգինը տեխնիկական նույն պարամետրերի դեպքում եւ ոչ թե պարզապես էժանգինը, այսինքն պետքա համապատասխանի այնուամենայնիվ դրված ստանդարտին, բայց այս օրինագիծը ազդում է նաեւ մասնավոր, այսինքն բոլոր բժշկական կազմակերպությունների վրա, որոնք մատուցում են պետական պատվերով ծառայություններ։ Ես մի քանի հարցում եմ, փորձեմ հիմա եւ արձագանքի ժամանակ տալ։ Ինչու եք ուժի մեջ մտնելու ժամկետը նախատեսել հաջորդող 10-րդ օրը, հաշվի առնելով, որ շուկան հիմա աշխատում է բժշկական սարքավորումների ներկրման մի տրամաբանությամբ եւ վստահ եմ երկար ժամանակվա համար գնումներ են կատարել եւ մասնավոր եւ պետական կազմակերպություն եւ ես դեպքում հնարավոր է, որ իրենք կանգնեն իրանց մոտ եղած բժշկական պարագաները սպառելու կամ կորցնելու վտանգի առաջ, եւ երկրորդը, չէ՞ կարծում, որ սա բերելու է գների բարձացման վճարովի ծառայությունների մատուցման դեպքում, եւ եթե այդպիսի, այսինքն հաշվարկ ունենք, ինչքան կբարձրանան գները այդ դեպքում։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Թորոսյան, ոչ միայն պետական կազմակերպությունները, այլ նաև մասնավոր բժշկական կազմակերպությունները, եթե իրականացնում են պետական պատվերով ծառայությունների մատուցում, նույն ընթացակարգերով են շարժվում, եւ հետեւաբար այս խնդիրը որոշակիորեն նաև առնչվում է մասնավոր կազմակերպությունների հետ։ Ինչ վերաբերում է հաշվարկներին, արդյոք մենք այդ հաշվարկները արել ենք կամ գների բարձրացում կառաջացնի, չեմ կարծում, որովհետեւ որոշակի բժշկական պարագաների դեպքում նամակի առկայության եւ նամակի բացակայության պայմաններում այդ գնումները կատարելը շատ աննշան տարբերություն է տալիս, եւ հետեւաբար կարծում եմ մի փոքր ջանք գործադրել կարելի է, որպեսզի կարողանանք, եւ շնորհիվ ձեզ, նաեւ ձեզանից հետո առողջապահության հաջորդ նախար, այս ամբողջ գործունեության ընթացքում պետական նպատակային ծրագրերին հատկացվող գումարը բավականին բարձրացել է այս ընթացքում, դրանց տակ արդեն դրվել են հաշվարկներ, եւ այդ հաշվարկների պայմաններում էլ մենք հաշվարկել ենք, որ առանց վերոհիշյալ փաստաթղթերի եւ դրանցով գների առանձնապես մեծ տարբերություն չի լինում, եւ դրանք տեղավորվում են ձեր վճարած, ձեր առողջապահության նախարարության վճարած գումարների շրջանակներում։ Ինչ վերաբերում է մասնավորին, ապա կարծում եմ ուղիղ կապը չեմ տեսնում ես, եթե այլ կապ կա, մասնագետները կամ պարոն Զեյնալյանն էլ ընթացքում ձեզ այդ մասին տեղյակ կպահի։ Ինչի օրենք ուժի մեջ մտնում։ Տիկին Բադալյան, ներողություն, խնդրում եմ արձագանքից հետո շարունակեք, համեցեք։ Արդյունք, շնորհակալություն, ես իհարկե ելույթով կանդրադառնամ իմ հարցերի, այսինքն հիմնավորումներին արտահայտած մտքերի, բայց եւս երկու հարց։ Կարող եք մի քանի օրինակ բերել, թե ինչ ներդրվող սարքերի մասին վերաբերում, այսինքն ինչ տեսակի, որովհետեւ դրանք կարող են լինել վիրաբուժական թելերից սկսած մինչև օրինակ սրտի ռիթմավար սարքերը, ինչպես մենք քննարկում ենք, բայց շատ կարևոր է, օրինակ տրավմատոլոգիչեսկի վնասվածքաբանական մետաղները, որը ոսկորներն ձգվում եւ օրգանիզմում երկար մնում, դա էլ է մտնում, թե չի մտնում, լապարոսկոպիկ կլիպսերը մտնում են, թե չէ, որով օրինակ աղիներ են կարվում եւ այլն, եւ երկրորդ ամենակարևորը, ինչպես է ստուգվելու, որ սա հենց այդպես է կիրառվի, այսինքն օրինակ եթե մեկի լապարոսկոպիկ վիրահատության ժամանակ կլիպս են դնում աղիքի վրա, Եվ այդ հիվանդանոցում կատարվում է երկու տեսակի, եւ վճարովի, եւ պետ պատվերով, մենք ոնց ենք իմանալու, որ հենց այդ մարդու մարմնի մեջ հենց այդ սերտիֆիկատով կլիպսն ադրվել, եւ ոչ թե հակառակը, հարցս իմաստ ունի, ելույթում կանդրադառնամ։ Շնորհակալություն, առաջին հարցին եմ ուզում պատասխանել հերթականությամբ գալ մոռացա, տեսակները, այո, շնորհակալություն հուշելու համար, ուրեմն, քանի որ մենք հասկացությունների մոտ չել ենք ավելացրել փաստորեն փոփոխություն կատարում, ներպատվաստվող բժշկական արտադրատեսակներ, այն է, ինվազիվ բժշկական արտադրատեսակներ, այդ թվում մասամբ կամ ամբողջությամբ օրգանիզմում ներծծվող, որոնք վիրաբուժական միջամտության միջոցով ամբողջությամբ ներմուծվում են մարդու մարմին կամ փոխարինում են էպիթելային մակերեսը կամ աչքի մակերեսը, և որոնք վիրաբուժական ընթացակարգից հետո մնում են ներմուծման տեղում
ինչպես նաև բժշկական արտադրատեսակները, որոնք վիրաբուժական միջամտության միջոցով մասամբ ներմուծվում են մարդու մարմին և ընթացակարգից հետո մնում են մարդու մարմնում ավելի քան 30 օր։ Հետևաբար բժշկական թելերին այն չի վերաբերվում, մնացած բոլոր ձեր նշած պարագաներին հիմնականում վերաբերում է, ինչպես է դա արվելու։ Բնականաբար մենք երբ խոսում ենք արտադրողի կողմից տրվող համապատասխանության հավաստագրի մասին և նաև ծագման սերտիֆիկատի, որը որ տրվում է յուրաքանչյուր արտադրատեսակի համար առանձին, դա փակցվում է պատմագրի վրա, որից հետո նոր պետությունը փոխհատուցումը իրականացնում է։ Իսկ կխափեն, թե չեն խափի, դա կդնեն, թե դա չեն դնի, պարոն Թորոսյան, հաշվի առնելով այն ուղղություն ավարտում եմ, այսօր էլ կարող են խափել, այսօր էլ կարող են ամեն ինչ այլ բան ասել և այլ բան տեղադրել մարդու օրգանիզմում, այսինքն այս օրենքը դրան մեծ հաշվով չի վերաբերում։ Շնորհակալություն։